Իխալ Սաղակաշվիլ դղես մոգալակև Ստալին ջիխի զուգդիդիս դը խոպի սոպլեպշի շեղթտա շեղոդրածը ձիրիթատ Սաջարը ուծգավիս տանամշուլը բիմ գոպեգոնը, պրայիզդենտի շեղոդրիս դրո Սամարդալ դանամշուլ Սաչարի դա Ամիտրիս կալբատոնի մովիտարը մի է ծատերիլի, թխով է դացուաս, էխլա, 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 շեմոտրի ալդադա, իսե ծարի դա ամկալբատոտ, ես ծերիլի ջիպեշի եկա։ Սարա ծերի այդ ծերի։ Հոմսի կաչիրովա ծերի է, ասունդոտ ամագիրդիս։ Հավունդո